Այդ միջոր էր ժամը 4-ն է Future-ն կներկայացնենք հայերեն լուրերու հաղորդումը և գսկսին խորակիրներով։ Հարիրի գտեսակցի ժմայելի հետ իսկ նախակայան դության իստը տարձյալ գհետացքի։ Բրի գբահան չէ կաղաքական դակնաբը լուծել ամպողջական պատետի շուրջ համացայնությամ։ Միրզոյան գսե ժամանակն է ճանչնալու Արցախի ազատ և ժողովրդավարական բեդությունը։ Նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի գշարնագե իր աշխուժությունը և դեսակցությունները քաղաքական ղեկավարներուն հետ նախագահական ընդրության հարցով որոշակի հարաճընթաց ապահովելու համար։ Հարիրի այցելեց Սայֆը և դեսակցեցավ պահանջավոր գուսակցության նախագահ Սեմի Ժմայիլի հետ ներկայությամբ Հարիրի և Ժմայիլի խորհրդականներուն։ Դեսակցութենեն իդ որևէ պաշտոնական հայտարարություն չգադարվեցավ։ Պահանջավոր գուսակցության պատասխանատու աղբյուրներ նշեցին, որ դեսակցության ընթացքին քննարկված են ընդհանուր զարգացումները և նախագահական ընդրության հարցով վերջին նորությունները։ Աղբյուրներուն համաձայն, Հարիրի չէ շեշտած որևէ թեկնածուի անունին վրա, այլ ուզած է խորհրդակցել նախագահական դակնաբի լուծման միջոցներուն շուրջ։ Պահանջավոր գուսակցության ներկայացուցիչներուն համաձայն, գուսակցությունը որևէ թեկնածուի անձի թեմ չէ, այլ գզորակցի բոլոր անոնց, որոնք հանցնարու կմնան իրենց սկսմունքներուն և դուրս կգան 8 մարտի ուժերու ծրագրեն։ Նոր նախագահի ընտրության 45-րդ նիստը նման էր նախորդ բոլոր նիստերուն։ Երեսփոխաններու բավարար թիվ չկար տալիջին մեջ, ուստի նիստ չկումարվեցավ և նոր նախագահ չկա։ Խորհրդարանի նախագահանեբի բրի հաջորդ նիստին համար նշանակեց հոկտեմբեր 31-ի թվականը։ Նշենք, որ նիստին ներկա գտնվեցան միայն 50 երեսփոխաններ, ինչպես նաև Մարադա բլոկի երեսփոխաններն Ստեֆեն Դուայնին, որուն ներկայությունը անակնկալ մներ նիստին ընթացքին։ Երևմուտքի նախարար Ալի Հասան Խելիլ իր գարկին հայտարարեց, որ բրի բլոկը միշտ ներկա եղած է նիստերուն։ Իսկ երեսփոխան Ժորժ Ադուեն նշեց, որ Հարիրի աշխուժությունը կհամարվի գլխավոր քայլ դուրս գալու համար երկրի դակնաբեն։ Չորեքշաբթի օրվա երեսփոխանական հերթական ժողովի ընթացքին խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրի վերահաստատեց, որ անհրաժեշտ է շարք մնույթերու շուրջ համաձայնել, որպեսզի քաղաքական դակնաբի ամբողջական լուծման լավագույն միջոց։ Անոր համաձայն քաղաքական լուծումը պետք է սկսի նոր նախագահի ընտրությամբ։ Բրի նաև պատրաստակամություն հայտնեց մոդեցնելու նախագահի ընտրության թվականը, որը սկզբունքով դեղի պիտի ունենա հոկտեմբեր 31-ին, եթե համաձայնություն կոյանան նախագահի անունին շուրջ։ Մարադա Հոսանքի նախագահ երեսփոխան Սլեյման Ֆրենջիե Թվիտերի վրա գադարված քրարումի մեջ նշեց, որ եթե նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի զորակցի երեսփոխան Միշել Աունին և համաձայնի անոր նախագահական թեկնածության, ապա պիտի ստանա այն նույն արդյունքը, որ ստացած էր 88-ին, երբ նախկին նախագահ Էմին Ժմայել վարչապետ նշանակած էր Աունին։ Իր քրարումի գողքին Ֆրենջիե ներկայացուց նաև «պատմության համար» հեշտագը։ Հանրապետության նախկին նախագահ Միշել Սլեյմանը զգուշացուց սահմանադրությունը գիտակցաբար խախտելու և դաբալել փորձելու վտանգներ են, անսահմանադրական գաղափարներ ներկայացնելու և նոր կանոններ առաջացնելու միջոցով։ Անոր խոսքով ամոթալի է, որ նախագահի ընտրությունը վերածվի խոչընդոտումի թիվեր հաշվելու միջոցի, ինչպես նաև անձնական հաշիվներ գադարելու առիթի։ Վարչապետ Թամամ Սալամ վարչապետարանին մեջ տեսակցեցավ երեսփոխան Բահի Ալ-Հարիրիի հետ, քննարկելու համար այն ելհելու է քաղաքացիականի վիճակը և գայունությունը հաստատելու միջոցները։ Նաև քննարկվեցավ քաղաքացիական ծառայության խորհրդի հաջորդ ուսուցիչներու նշանակման թղթածրարը և նշանակումները շուտով ամփոփացնելու միջոցները։ Սալամ Հարիրիին դեղեկացուց, որ վերջերս 3 օրինակից ներկայացուցած է կառավարության այս հարցին գաբակցությամբ։ Լիբանանցի Հիշամ Կադուր ինգզինք ներկայացուց լիբանանյան բանակի հետախուզական ծառայություններուն հարավի մեջ, փակելու համար իր ապահովական թղթածրարը։ Ան Ակկարի մշմեշկյուղեն է, սակայն գպնագի Սայդայի այն ելհելու է քաղաքացիականին մեջ։ Անոր հայրը գահամարվեր Շակիր Աբսի գլխավոր օգնականները մեկը և սպանված էր հյուսիսի մեջ տեղի ունեցած մարդերուն ընթացքին։ Կադուր գահամարվի այն ելհելուի մեջ իսլամական պետություն գազմագերբության գլխավոր պատասխանատուներն մեկը։ Ռուսիա արդակին կորձոս նախարարությունը հրապարակած է նախաբե սեպտեմբեր 9-ին Սուրիական հագամարդության ղարկավորման վերապերյալ Մոսկվայի եւ Վաշինգտոնի միջև ցերկ բերված պայմանավորվածություններում փոխանցագությունը։ Արդակին կորձոս նախարարությունը գոչ ուղղած է Վաշինգտոնին եւս հանրության համար հրապարակել երկկողմանի պայմանավորվածություններով ամբողջական փաթեթը, ինչպես նաեւ իրագործել ահապեգիչները ընդդիմութենեն զանազանելու վերապերյալ ստանցնած բարդավորությունները։ Ռուսիա արդակին կորձոս նախարար Սերգեյ Լավրով և Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Ջոն Քերի համաձայնած էին նախևառաջ հրատատարի հաստատման, ինչպես նաև ռուս և ամերիկացի զինվորներուն միջև
գործողություններով համացայնեցման ու դեղեկատվության փոխանակման շուրջ։ Համացայնակրի այլ հոդվածով մը գողմերը համացայնած էին նաև մարդասիրական օժանդակություններու Հալեբ արակման գծով, ինչպես նաև Կաստելոյի շրջանեն Ասադյան ուժերու և ընդդիմադիր խմբավորումներու նահանջին, միաժամանակ աբազինյալ կոդի հաստատելով այդ շրջանի մեջ։ Հրոմի Ֆրանչիսկոս Պապը այսօր իր խոր մտահոգությունը արտահայտեց Սուրիական Հալեբ քաղաքի իրավիճակին հետ կապված և անգամիևս կոչ ուղեց հագամարտող բոլոր ուժերուն պաշտպանել այդ քաղաքի քաղաքացիական բնակչությունը։ Ես դարձյալ իմ մտարումներս կուղեմ սիրելի և հոշոտված Սուրիո, ուրգե շարնակ դրամատիկ լուրեր կստանամ Հալեբի բնակչության ճակատագրին մասին, որուն դարաբանքները իմ դարաբանքներս կհամարեմ, ասավ քահանայապետը Վատիկանի Սուրբ Պետրոս հրապարակին վրա տեղի ունեցած ընդունելության ընթացքին։ Ֆրանչիսկոս Պապը խորցավ և անհանգստություն հայտնած է նաև Սուրիական այդ իսկապես նահատակված քաղաքին մեջ տեղի ունեցած ներուն առնչությամբ, ուր անխղջորեն և անմարդկային պայմաններու տակ կմահանան հիվանդներ, երեխաներ, երիտասարդ մարդիկ և դարեցներ։ Ես դարձյալ գտիմեմ բոլոր գողմերուն, գտիմեմ անոնց խղջին, որ պատասխանատվություն կգրեն ռմբակոծումներուն համար և որ պետք է Աստուծո առաջ պատասխան տան այդ առարկին համար, եզրափակած է Հրոմի Պապը։ Ֆրանսիայի Նիս քաղաքի ընդհանուր տադախազը հայտարարեց, որ Ռիվիերա շրջանին մեջ ապահովական մարմիններ հաջողած են դաբալել շարք մը ահապեկչական արձակումներ։ Տադախազը հաստատած է, որ հարձակումներու գլխավոր թիրախները հանդիսացած են մարզական ծերունակները, ինչպես նաև գրոնական գետրոններն ու դպրոցները։ Նշենք, որ Ֆրանսիայի իշխանությունները բարձրացուցած էին սկոնության վիճակը անցյալ տարվա նոյեմբերին ի վեր, երբ երկիրը ականատես եղած էր շարք մը արյունալի հարձակումներու։ Այսօր Արավոտյան Թել Ավիվի հիվանդանոցին մեջ իր մահկանացուն կնկեց Իսրայելի նախկին նախագահ Շեմոն Պերեզը։ Խաղաղության Նոբելյան մրցանակի տապնեգիրը Թել Ավիվի Շեբա բժշկական կենտրոն տեղափոխված էր սեպտեմբեր 13-ին ուղեղային գաթվածի հետ։ Շեմոն Պերեզ 93 տարեկան էր։ Պերեզ, որ ծնած էր ժամանակակից Բելարուսիո տարածքին, երկու անգամ սպաղեցուցած էր Իսրայելի վարչապետի պաշտոնը, իսկ 2007-ին 2014 թվականներուն երկրի նախագահի պաշտոնը, դառնալով աշխարհի ամենադարեց գործող նախագահը։ 94-ին անխաղաղության Նոբելյան մրցանակը ստացած էր պաղեստինցիներուն հետ համացայնագրի ստորագրության համար։ Այժմ գանցինք ծանցումային ընդմիջման, որ մեր հետ վարչապետ Ղարաբեդյան կխոսի դնդեսական ծրագիրներու մասին։ Հայկական լուրերով Հայաստանի Հանրապետության վարչապետ Գարեն Ղարաբեդյան նշեց, որ պետք է հանրության ներդրողին, կորձարարին հայտարարենք և ամեն ինչ հովաբացուցենք, որ իր գողքին կանգնացենք։ Տնտեսության նորանշանակ նախարար Սուրեն Կարայանի ներկայացուցած դեն վարչապետը նշեց, որ մեծապես կգարևորեր նախարարության աշխատանքը և նոր նախարարեն կգնգալե գառուցվածքային նոր լուծումներ առաջացրել և առաջարկություններ կատարել։ Պետք է վերահսկության ենթարկենք օրենսդրական դաշտը, որ գծեվավորե դնտեսական միջավայրը։ Եթե այնտեղ արգայ են խոչ ընդոտներ, պետք է վերացնենք։ Ձեզ մեկ ակնկալեմ նոր նախագի ձեր, որոնք կրնանք դրամատրել արդակին աշխարին, ըսավ վարչապետ Ղարաբեդյան։ Արցախի արդակին գործոց նախարար Գարեն Միրզոյան հայտարարեց, որ ժամանակը հասած է ճանչնալու իրականությունը, ազատ և ժողովրդավարական Արցախի Հանրապետության կոյությունը։ Իր Բելջիկա գադարած այցելության ընթացքին Եվրոխորհրդարանին մեջ Արցախի հետ բարեկամության խմբակի ղեկավար Ֆրանկ Անգելի գոմե գազմագերբված քննարկումի ընթացքին Միրզոյան հայտարարեց, որ 25 տարի առաջ համաժողովրդական հարակվեին Արցախի ժողովուրդը գոմ քվեարկեց անկախության ընդրանքին։ Սկիզբեն Ադրբեջան մերժեց որևէ երկխոսություն և թիմեց սպառնալիքներու լեզվին և ահապեկման քաղաքականության, որ վերածվեցավ լայնածավալ պատերազմի, ասավ Միրզոյան։ Անոր խոսքով արցախցիները ստիպված են բարացիորեն պաշտպանել երիտասարդ ժողովրդավարությունը։ Նախարարը ընդգծեց, որ Արցախի ժողովուրդը չի կրնար բադանդ մնալ Ադրբեջանի ապագարուցողական քաղաքականության և պիտի շարունակե զարգանալ նույնիսկ հագամարտության չգարգավորված պայմաններու մեջ։ Ժամանակը հասած է, որ միջազգային հանրությունը սադարե մեր պայքարին։ Ժամանակն է ճանչնալու իրականությունը, Արցախի ազատ և ժողովրդավարական հանրապետության կոյությունը, նաև աջակցելու անոր հետևողական զարգացումին, ասավ Միրզոյան։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյան ընդունեց Մեծմֆրիդանիո Լորդերու բալադի անդամ բարոնուհի Քերոլայն Քոքսին։ Ան հայտարարեց, որ Արցախը ճանաչելի կդառնա նաև Քոքսի նման անցերու այցելություններուն շնորհիվ։ Ղուլյան նշեց, որ Քոքսի 85-րդ այցելությունը Արցախ հատկանշական է նաև այն իմաստով, որ ան տեղի կունենա անգախի կամ Արցախի անգախ պետականության 25-րդ տարեդարձի օրերուն։ Ես ուրախ աշխատած եմ ծեր և հայկական սփյուռքին հետ։
պատրաստ եմ շարունակելու իմ մասնակիտական եւ մարդասիրական օգնությունը Արցախի ժողովրդին եւ յուրաքանչյուր այցելության ընթացքին նոր մարտոտ ցանոթացնել Արցախի իրական պատմությունը, հայտարարեց Սպրիդանացի բարոնուհին։ Հայաստանի արտաքին գործոստ նախարար Էդուարդ Նալբանդյան ելույթով հանդես եկավ ամերիկյան հեղինակավոր Բերքլի, Կալիֆոռնիա համալսարանի մեջ։ Ան ներկայացուց Արցախի թեմա Ադրբեջանի սանցազերծած բռնությունները եւ անոնց հետևանքով ստեղծված վիճակը։ Ադրբեջան խախտելով զինաթաթարի համացանակիրը նախաբես ծրագրված լայնազավալ հարցակումներով ծերնարգեց Արցախի թեմ, կորզազելով դարբեր տեսակի ծանր զենքեր։ Հարցակումին ընկերակցեցան միջազգային մարդասիրական իրավունքի խախտումներ։ Մենք համանախականերուն հետ միասին չանք կտապենք Ադրբեջանի գողմե շղթայազերծված բռնություններուն հետևանքները հաղթահարելու համար։ Այդ նպատակով անհրաժեշտ է հագամարդության խաղաղ կարգավորման հանդեպ վստահության վերագանքնումը։ Հրամայական է Վիենայի եւ Սենտ Պետերսբուրգի կակատաժողովներու որոշումներուն կորզատրությունը, զինաթաթարի կորզատրությունը, հետակնության միջոցներու ստեղծումը, ՅԱԳ-ի կորզող նախակայի անձնական ներկայացուցիչի Կրասենիագի կարողություններու ընդլայնումը, ասավ Նալբանդյան։ Նախարարը նաեւ խոսեցավ սուրիական զարգացումներուն, սուրիահայերու առջև զարածած խնդիրներուն, հարևան երկիրներուն հետ Հայաստանի հարաբերություններուն, դարաձաշրջանային եւ միջազգային խնդիրներուն մասին։ Արցախի պաշտպանության բանակը հայտարարեց, որ հակառակորդը շուրջ 40 անգամ խախտած է սահմանային շփման քիզի զինաթաթարի դրությունը, հայկական ծիրկերուն ուղությամբ արձակելով ավելի քան 450 գրագոց։ Խախտումներուն ընթացքին ադրբեջանցի կորզածած են նաև ծանր զենքեր։ Գարմիր խաչի միջազգային գազամագերության ներկայացուցիչները Արցախի հանրապետության մեջ այցելեցին ադրբեջանի թադաբարտված եւ բանդարգված քաղաքայիններ Դիլհամ Ասկերովին եւ Շահբազ Գյուլիևին։ Այցելությունը դեղի ունեցած է քանի մօր առաջ։ Ադրբեջանցի թադաբարտյալները հնարավորություն ունեցած են իրենց հարազատներուն հետ ընդանեկան բնույթի դեղեկություններ փոխանակելու։ Նշենք, որ Ասկերով թադաբարտված է Ցգյան սպանդարգության, իսկ Գյուլիև 22 դարվան ազատազրկումի։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչները պիտի չմասնակցեն Բաքվի մեջ ընթացող հանդիպումին, որը համախմբե անկախ պետություններով հասարակապետության անդամ երկիրներու ազգային անվտանգության ծառայություններու ղեկավարները։ Այլ քիչի վրա հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության արդագարկ իրավիճակներու հարցերը համագարկող խորհրդի նիստը դեղի պիտի ունենա Երևանի մեջ սեպտեմբեր 29-ին։ Այդ մասին հաղորդեց գազմագերբության կայքը։ Նիստին ընթացքին պիտի քննարկվի արդագարկ իրավիճակներու ՀԲԳ-ի արձականքման մասին նախագիծը։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Արիդի դեսակցի Ջմայլի հետ իսկ նախագահի ընտրության նիստը դարձյալ կհետաձգվի։ Բերի գահանջի քաղաքական դակնաբը լուծել ամբողջական փաթեթիմը շուրջ համացայնությամբ։ Միրզոյան գսե ժամանակն է ճանչնալու Արցախի ազատ եւ ժողովրդավարական պետությունը։ Future-ը ներգացուցին հայերեն լուրերով հաղորդումը ցտեսություն։